Կապանցիներից շատերին է հուզում հարցը, ինչու Վաչագան գետի հունի մաքրման աշխատանքները չեն ավարտվում։ Մայթերին ընթացող շինարարական երուզերը դանդաղել է, վարպետներն էլ պակասել։ Երևի օբյեկտիվ պատճառներ կա, որ դրվում է։ 10 ամիս առաջ էր մեկնարկել Վաչագան գետի հունի մաքրման բնապահպանական ծրագրի առաջին փուլը։ Այն ընդգրկում է Կապանի բուժկական կենտրոնից մինչև Մարզպետարանի հարակից տարածք։ Ավարտը նախատեսվում էր դեռևս անցյալ տարեվերջին։ Մինչդեռ Մայթերի տեսքից երևում է, գործը կանգ է առել։ Ավետիս Խեցի ընկերությունում շինարարությունը ժամանակին չավարտելու տարբեր պատճառներ են առանձնացնում, այդ թվում նոր լուսավորության անցկացումը, նախագծային փոփոխությունները։ Ընդհանուր առմամբ բարդ և ծավալուն աշխատանք ենք կատարել, պարզաբանում է Անդրանիկ Կիրակոսյանը։ Առաջնային եղանակային պայմաններն են, որ մենք խանգարել են, որ չենք ավարտել։ Երկրորդ նախագծային խնդիրներ են եղել, որ փոփոխության են ենթարկվել։ Ավելացումներ, լուսավորությունն է ավելացել, այս եզրաքարերն են ավելացել։ Այդտեղ պետք է չբետոնացնենք, պրոստը որ քանդելուց հետո հիմքը նորմալ չէր, մենք նոր հիմք ենք կառուցել։ Ну դա արդեն նախագծի խնդիր չի։ Ну դու պետք է բացես, տեսել ենք որ որակապես լավ չի հինը, նորն ենք բանարել, էլ նոր ձևով ենք բետոնացրել ենք։ Մրցույթը շահող կազմակերպությունը գործը ժամանակին չավարտելու համար տուգանվել է։ Կապանի համայնքապետարանում չեն ժխտում, օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներ կային, բայց դրանք չպետք է խանգարեին ժամկետի մեջ տեղավորվելուն։ Օբյեկտիվ պատճառներից են այն, որ նախագծային լուծումների մեջ իրականացնում է փոփոխություններ շինարարության ընթացքում կապված տեղանքի հարմարեցման հետ, նիշերի բարձրացման հետ կապված, և սուբյեկտի պատճառներից է շինարարի ուշացման, այն որ աշխատանքները արդեն սկսվել են ուշացումով, 2 ամիս ուշացումով, և աշխատանքները դանդաղ են ընթանում նախատեսված գրաֆիկից։ Ծրագրով նախատեսված էր միայն Վաչագանի ներսում լուսատուներ տեղադրել, որոնք գեղագիտական տեսք կհաղորդեն ջրի հայելային պատկերներին։ Կապանի համայնքապետի նախաձեռնությամբ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի ֆինանսավորմամբ այժմ նոր լուսատուներ կլինեն նաև գետի երկողմանի մայթերին, որոնք լիարժեք կդարձեն հիմնանորոգումը, և սա դեռ ամենը չէ։ Նաև ավելացվել են համայնքային բյուջեի հաշվին իրականացող 4 կամուրջների վերակառուցումը ամբողջությամբ, քանդվել են և նոր կամուրջներ են տեղադրվել, հետնյոթն կամուրջների մասին է խոսքը, և նաև ավելացել են լուսավորության համակարգը, որի ֆինանսավորումը իրականացնում է Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի շնորհիվ, գումարը կազմում է շուրջ 13.800.000 դրամ։ Վաչագան գետի հունի մաքրման բնապահպանական ծրագրի հաջորդ հատվածի շինարարությունն արդեն սկսվել է։ Այն ընդգրկում է Մարզպետարանի հարակից կամրջից մինչև Վաչագանի և Ողջիի հատման կետը, 435 մետր։ Պայմանագրային արժեքը կազմում է 246 միլիոն դրամ, որից 84 միլիոն դրամը կազմում է համայնքային բյուջեից վճարումները, և մնացած 162 միլիոնը կազմում է համայնքի տարածքում գործունեություն իրականացնող ընկերությունների բնապահպանական հարկերի մասնահանումները։ Վաչագանի հունի մաքրման 3 փուլից բաղկացած բնապահպանական ծրագիրը իրականացվում է համայնքային բյուջեի միջոցներով, այսինքն բնապահպանական մասհանումներից։ Քաղաքաշինության և հողաշինության բաժնի պետ Կարեն Գրիգորյանը հստակեցնում է, թե ինչպես են գոյանում բնապահպանական գումարները։ Ծրագիրը իրականացվում է համայնքի բնապահպանական ծրագրով, համայնքային բյուջեի և բնապահպանական մասհանումներից։ Բնապահպանական մասհանումները համայնքի տարածքում գործունեություն իրականացնող ընկերությունների կողմից վճարվող բնապահպանական հարկերից մասնահանումներն են, պարտադիր հարկեր, որոնք համայնքին են վերադասում պետ բյուջեից։ Վաչագանի շինարարության 3-րդ փուլը նախորդի տրամաբանական շարունակությունը կլինի, կավարտվի տարեվերջին։ Նախագիծը առաջինից գրեթե չի տարբերվում, շահող կազմակերպությունը նորոգ շինն է։ Համայնքապետարանի շտաբում են տեղեկացնել, Չարենցի փողոցի գետափնյա հով ու զով հատվածի սոսիները չեն հատվելու։